սպասում։ Հիմա սպասում ենք քննիչը միջնորդությունը ներկայացնել առանց քննիչի կանոնավորման մասին։ Հիմա սպասում ենք, որ դատարանն նիստը նշանակի, բայց մենք ամեն ինչ անելու ենք, որ այսօր նիստը տեղի չունենա եւ մեզ հնարավորություն տան առանձնելու մեր առարկությունները։ Քանի որ ինչպես քննիչը, այնպես էլ պաշտպանական կողմը պետք է հավասար իրավունքներ ունենա։ Առարկությունները որոնք են ձեր։ Առարկությունները հիմնականում քննիչը ներկայացնել է, որ ցանը համագործակցության մեջ է մեղադրվում, պետք է կալանավորվի, կարող է փախստի դիմել, իսկ մենք էլ բազմաթիվ կարող ենք հիմքեր ներկայացնել, որ Արտխանդյանը մեր իրանային խաղապահ համար կրվել է, ազատագրման մասնակցել է, ապրիլյան 5-ը պատերազմից առաջ օրվանից ներկայ է գտնվել նա այս պետությունից, որևէ տեղ փախստման չունի։ Արայք Խանդոյանը ցանկություն հայտնել է մասնակցելու քնությանը։ Այսօր փաստորեն ներկայ լինելու առողջական վիճակը ինչպես է, զրուցել եք հետ, ինչ է ասել։ Նորմալ է, ոդկա կամ վնասվածք ունի, բայց լուրջ վնասվածքներ չեն։ Վիրակապ է դրվել, ամեն օր փոխվում է, դրանից բացի 2 ժամ առաջ մեղադրանք են առաջացել, մի ժամ առաջ միջնակարգ փաստաբանները իրենց առարկությունները ներկայացնում են։ Սա եթե դատարանը հասկացնի, սա կոնվենցիայի 6-րդ թվի խախտում է համարվում։ Դրանից բացի արդեն իսկ մեր պաշտպանյանների անմեղության կանխապատկածը խախտվել է, քանի որ ազգային անվտանգության պետը ասաց, որ նրանք ահաբեկիչ են, բայց կոնվենցիայով հստակ սահմանված է, թե ով է ահաբեկիչը համարվում։ Այսինքն սա ուղեր ձեր դատավորներին, որ պետք է դուք արտահայտություն չիրականացնեք։ Բացի Արայիկ Խանդոյանից, ով է նաև ձեր պաշտպանյաններից։ Իր եղբայրն է, բայց արդեն իսկ կալանավորվել է, ես բողոքարկել եմ Արարատ Խանդոյանը, բողոքարկել եմ դատարան վերակնիչը։ Դեռ որևէ նորություն չունենք, շուտով կնշանակի դատարանը։ Ինչ մեղադրանքներ են առաջադրվել Արարատին, թե Արային։ Արարատին զանգվածային անկարգությունների մասնակցելու 225-ի երկրորդ, իսկ Արային մեղադրանքի առաջացած շենքինությունները զարդելու եւ ապօրինի զենք զինամուտը։ Մեղադրանքներն ինչ են ենթադրում, այսինքն ինչ պատճաճապ։ Նրանք ծանր պատճաճապեր են, ընդդուք մինչեւ 15 տարի է սանկցիայով նախատեսված, եթե համակցությամբ է բանանում, իրարեցկում արյան։ Եվ Արայիկին, եւ Արային։ Չէ, Արայինը, Արարատինը ավելի մեծ պատիժ է նախատեսված, Արայի հոդվածներն է 2 ցանր հոդվածներն, բայց մենք ամեն ինչ անելու ենք, պայքարելու ենք, սակայն այս Հայաստանում որևէ դատական այցանով, չգիտեմ, արդյունք կլինի թե չէ, ամեն դեպքում գոյություն ունի եվրոպական դատարան։ Եվ զրուցել եք հետը, ինչ է փոխանցել։ Այ օրինակ ենք ինքը բան հբարտ է, որ հայ ինքը բոլոր հայերին բարևում է, համբուրում է ու ինքը ընդճված չէ։ Դեպքերի մասին հատկապես հանձնվելու վերաբերյալ ինչ է ասել։ Այդ մասով չեն խոսել։ Շնորհակալ եմ ձեզ ներկայացնելու։ Հարակ ես եմ, փաստաբան եմ։